Բարի լույս ձեզ, իմ հրաշք ժողովուրդ, բարի օր ձեզ, խաղաղ օր ձեզ, երջանիկ օր ձեզ։ Պատկերացնում եք, ինչքան հաճույք է, երբ բուխարու կողքը նստում տաքանում ես, տաքանալուց հետո անպայման դուրս ես գալի, հաճույքով նստում, սառը, մաքուր, ընտիր այս ճերմակ բնության գրկում վայելելու քո օրը, քո գեղեցիկ օրը։ Պատկերացրեք, որ ես ցանկանում եմ, իրոք անկեղծորեն եմ ասում, ես ցանկանում եմ, որ ամբողջ ժողովուրդս իմ առողջ լինի, սիրի յուրաքանչյուրը ինքը իրեն, ինչպես ես եմ սիրում, եւ դա չեմ թաքցնում ոչ ոքից, բոլորը գիտեն։ Ես ուզում եմ, որ դուք զբաղվեք ձեր առողջությամբ։ Ես ուզում եմ, որ դուք գաք իմ անվճար խորհրդատվության այս շաքարային դիաբետիկների դեմ պայքարելուն։ Ազատվենք շաքարի բարձր ցուցանիշից, որովհետև այն ախտահարում է անոթները։ Ասում են, շաքարային դիաբետը հենց անոթային հիվանդություն է, որովհետև անոթները ախտահարելով ախտահարում է նաև ամբողջ օրգան համակարգերը։ Սիրելիներս, զբաղվեք ձեր առողջությամբ, կարելի է վայելել կյանքի բոլոր հաճույքները, բոլոր, ինչ որ ձեր մտքով անցնում է, միայն թե ձեր առողջությանը օգուտ բերի։ Սիրում եմ ձեզ։